Crystal Line, Am of Jur, Patmakan Akhpyurits. Գիտեմ ինչ մատ կտրեն։ Եթե մարդը զգաց, որ իր երեխու վիզը կարան կտրեն, այդ ոչ թե դրա այդ իր ասացի մատը կկտրեն, իր վիզը կտրեն ամբողջ ցեղով։ Կկտրեն վիզը։ Եթե ես պիտի իմանամ, որ կներեք, ինչ որ մեկը պիտի գա մտնի իմ տուն, իմ երեխու կոպիտ ասած վիզը կտրի, ես այդ այն մարդը, որը մեղավորը, ում պատճառով պիտի լինի եւ ով այդ մի քանի հոգու, այդ ձեր ասած 18 կլի քանիս էլի, այդ մարդկանց կենթանի չեն մնալու, այդ մարդիկ աշխարհի որ ծերում է լինելու են, գնալու են խփեն, այդ 5000-ի զոհերի ծնողներն են խփելու, այն ֆիլմը, որ կա այդ ինքնաթիռի հետ կապված, որ ծնողը վերջը գնում խփում այդ մարդուն, չէ, հիմա այն, դիտի, ասում են ներեգություն խնդրի, հիմա Նիկոլ դու էլ ներեգություն խնդրի, մի օր կգա մի հատ ծնող դուրը կբացի քո, կասի Նիկոլ ասա, որ դու ես իմ տղուն սպանել, որ չի ասի այդ դանակը կմցնի, չգիտեմ ինչը կմցնի, ուզում է 10 հատ հոդված գործ արկեն վրես, հիմա մեկը կա, հիմա այտենց ձգված է, ինձ չի հետաքրում արդեն, հիմա մենք գոյաբանական խնդիր ունենք, մենք հիմա այս խնդիրն է, մենք հիմա մատ կտրել, չգիտեմ ես, վսյո, կմտնեն, վերջը կգնա, եթե քաղաքական լուծում չեղավ, եթե թերապևտիկ լուծում չեղավ, կմտնեն դանակով մարդիկ, կմտնեն զենքով մարդիկ, կմտնեն կփրթեն, էլ չի լինի հոկտեմբերի 27-ի պես բան, ես բանով չեմ ասում, ուղղակի կմտնեն, ասենք է դուք հիմա Նիկոլին է 3000 մարդ պահում, բայց ես այդ սովորական պատգամավոր, ձեզ 3000 մարդ է պահում, խփեն ճակատներիցը, կփրթեն ամբողջ ընտանիքով, չեք հասցնի դուք, ուր է լնեք աշխարհի որ ծերում լնեք, փրթելու են ձեզ, ձեր մատերը չեն կտրելու, ձեր ցեղով վերացնելու են ձեզ, դուք ասինքն դուք ինձ մտածում եք, որ Անդրանիկ Քոչարյան, որ համ անունդ ես հերոսի, համ ազգանունդ, բայց դու Անդոն ես, դու հիմա եկել ես, խոսում ես, չգիտեմ ինչ ես ասում, քեզ փրթելու են, է դու, դուք մտածում եք, ասենք կենթանի եք մնալու, բացառվում է, ոչ մեկ, ասենք հիմա մենք չգիտենք, այն մարդը, որը պիտի գա Անդրանիկ Քոչարյանից, այն որ ասում է փրթի ընտանիքով մյուսներին, հիմա որտեղ է, հիմա կարող է մի հատ սրճարանում նստած սուրճ է խմում, ոչ մեկը չգիտի, Թելիրանին չգիտեին որտեղ էր, չէ, հիմա ինչ եք ուզում, ուզում եք գան փրթեն ձեզ ընտանիքով, այդքան անասուն եք դուք, մի հատ Նիկոլից եք վախենում, արա, ինչից եք վախենում, դուք ոնց եք կարում ապրեք այսօր, ոնց եք այդ ծնողներին նայում, Եռաբլուր ոնց եք գնում, ես գիտեք չեմ գնում Եռաբլուր, ես չեմ գնացել 20 թվականից հետո չեմ գնացել, ես վախենում եմ գնալ չդիմանամ, որտեղ է կողքով, ես կողքով, որ են կադրերը տալիս են, որ այդ թրթռում են այդ երրագունները, ես ոնց ոք չգիտեմ, վատանում եմ ես, ես չեմ կարում գամ, այն որ ուզում էի գնայի, ես չեմ կարում ես, հիմա դուք ոնց եք ապրելու, ձեր դի սաղից սատկասնելու են, ճակատից են խփելու, դա անեն չի սանեց, մի հատ ընեց հարց չի էլի, ինչ-որ մեկին պրոբլեմ չի սրա հետ, խնդիր չունեք վինասական, չէ, դուք այդ մարդկանց երեխեքին եք սպանել, դուք ես իմ երեխուն կամ ինչ-որ մեկի երեխեն պիտի մտա, ծնողը պիտի մտածի, որ մենք հայրենիք պիտի չունենանք, ինչ ենք անելու, լցվելու ենք դրսերով, փախստական ենք դառնալու, տված էր 30 տարի մարդիկ պահել էին, չէ, այս երկիրը, եկակ անասունի պես, քայլելով եկակ, վիժվածքի նման եկակ ու ասենք պխտորեցիք ամեն ինչ, սպանեցիք, այդ ծնողների երեխեքին դուք եք սպանել, Նիկոլ, դու և քո այդ թիմն ա սպանել, հատ-հատ բոլորը սատկացնելու են ձեզ, ընդ որում չեն է սպանելու, սենց ոտը դնեն, մենակ ձեզ չէ, երեխեքին էլ են սպանելու, բոլորին են սպանելու, հատ-հատ, եթե մի հատ հայ էլ մնաց, այդ մի հայը գալու ա բոլորից սպանի, բոլորիդ ընտանիքները փրթելու ա, ես ալնելու, մենք հիմա ինչ ենք անում, հիմա նորից Քոչարյանին կոչում են, պարոն Քոչարյան, չկա այդպես, ուրիշի վրա գցել չկա, ջահել չկա, բան չկա, դուք ապացուցել եք, որ դուք կարակ այդ անեք, դուք ապացուցել եք, որ դուք չեղած հոդվածով կարակ նստեք, ու ինքնուրույն դուք ավելի շուտ գնաք, ԱԱԾ-ը քանս թե որ գան ձեր հետևից, եկել եք, պատմում են, չէ, այդ մարդիկ պատմում են, այդ կլուշնիկները պատմում են, չէ, ոնց եք ձեզ պահել, ասում են չենք տեսել այդպես կալանավոր, եղել եք, չէ, այտենց, պահել եք տղամարդու պես, պահել եք հպարտ, դուք դատավոր ա եկել, որ մետ քրչո դատավոր եկել ա, բայց դուք ոտքի եք կանգնե, որտեղ դուք հարգել եք այդ ինստիտուտը, ձեր ստեղծած դատական համակարգը, դուք հարգել եք, հիմա էլ դուք ձեր ստեղծած պետություն Արցախ, Հայաստան, պահեք այդ պետությունը, չկա, ուրիշը չկա, եթե լիներ, մենք այդքան ձեր, ոչ թե խնդրում ենք, պարտադրում ենք, ինչ խնդրել, դա ոնց որ մարդը գնա բժշկին խնդրի, չէ, բժշկին կներեք, ստիպում են, որ օպերացիա անի, հիմա ստեղ օպերացիայի չթողնենք բանը հասնի օպերացիայի, առայժմ մի քիչ հնարավոր է թերապևտիկ, այսինքն
բուժում, ինչ որ ձևով հնարավոր է հավաքել, հավաքեք բոլորին։ Խաղեր ոչ մեկը քաղաքական ուժեր, մնացած չկա, ուրիշ տեխնացու չկա, ֆեյքեր, մեյքեր, պրոյեկտներ չկա, մի հոգի է, ողբերգություն է, որ մի հոգի է, ինքն էլ է, որ մեղավոր, որ մի հոգի է, բայց ցավոք սրտի ինքն է, ուրիշը չկա, եթե լիներ կասայի, այս կարա նաև հետ լինի։ Հիմա ինձ մարդիկ, որ գալիս են ասում են փողոցում, ես չեմ պարում քայլեմ, գալիս են ասում են, պարոն Քոչյան, ես ձեր համար աչոտ եմ տալիս, ես եմ աչոտ տալիս, իմ երեխեքի դասատուների առաջ եմ տալիս, մեր շենքի ժողովրդի առաջ, փողոցով քայլելուց մոտենում են, ինձ են ասում, ձեզանից են հարցնում, ձեր քայլերն են ուզում իմանան, ձեր սպասելը հարցական է իրանց համար, ինձ են ասում, ինչի ա սպասում, հասկանում եք, ես ա, մենք ուրիշ խնդիր չունենք, կամ մենք ես անում ենք, որտեղ ոչ մեկը չի շահելու, թե Հայաստանում չկա մարդ, չկա հայ, այդ նույն այդ Արման Բաբաջանյան, Անդրանիկ Քոչարյան են, միշտ Արամ Սարգսյան բանմ, սրանք ախր ողորմելի ճիճուներ են սրանք, հասկանում եք, Վազգենի ախպերը, դու ոնց ես կարում, արա դու ոնց ես քան իչար, լավատիկին գրետան կենթանի թե չի ֆակտը գտար կմահանար, քո այդ պահվածքից, հասկանում ես, դու ասենք ոնց ես այդքան ճղճի, մելի ոնց ես կարում, ախպորը ասենք արձանը պղծեցին, հիմա դու ես թանգարանը պղծում ես, դու ամեն առավոտ հարցազրույց տալով դու պղծում ես ախպորը թանգարանը, հիմա ժողովուրդ կոչ եմ անում, կոչ եմ անում երկրորդ նախագահին, 1000 ներեգություն, չկա ուրիշ տարբերակ, կամ անում ենք, կամ ես չգիտեմ, ես չեմ ուզում, հասկանում եք, որ գա հետո ասենք, ոնց որ դուք եք ասում, տարի ու կես հետո, երկու տարի հետո ասենք, ինչ եղավ, չգիտեմ, այդքան ժամանակ չկա, խնդիրը սենց է, Նիկոլը փախնելու է, Նիկոլը գնացած է, Նիկոլը այն որ ասում է դողում է, հասկանում եք, իրան նման վախկոտ մարդ չկա, դրա համար պետք է ընդհանրապես ձևակերպել խնդիրը, թիմա, թիմ ասելով նկատում, բոլորին հավաքում եք, իրար մեջ հակասություն դնում ենք մի կողմ, ոչ մեկը չի խանգարում, խանգարեց մեկը, այն որ ասում է ես պատրաստ եմ այս մարդուն տանել միջև մանկության մանկապարտեզի պրոբլեմները ասել իրա, բայց ես համոզված եմ, որ բոլորի համար բոլորը ուզում են, որ իրանց թորները, բոլորս մեռնելու ենք, չէ, բայց մեր երեխեքը չեն ասելու, լավ մեր հերերը, մեր պապերը, ոնց լավ չկարցան մի հատ վիժվածքի հանեն, ընդ որում այդ վիժվածքը հող էր տվել, տարածք էր տվել, էշ-էշ կանգնում էր, ասում էր, ամեն ինչ ասել է, Նիկոլը ամեն ինչ ասել է, Նիկոլը գաղտնիք չի պահ, իր պլաների միսին նախորոք էլ ասել է, հիմա էլ է ասում, հիմա այդ քանից հետո, եթե մենք մեր մեջ, Քոչյանը իրա մեջ ուշ չի գտնում, ուրեմն մենք կներեք ոչ պետություն իրավունք ունել, որ պիտի ունենանք, ոչ էլ ասենք,